Վերջերս էլի հարազատ մարդու հետ կորուստ, նորից մահ, ու ուղղակի ներսից զգացի, որ Աստված ուզում է իրանց հետ խոսա։ Հատուկ զանգել եմ, խոսել եմ։ Փրկված մարդ, իր կյանքը ապրած մարդ, բայց զգացի սքո հոգին պարուրել էր արդեն իրենց։ Ու զանգեցի, հասկացա, որ ես պիտի զանգեմ, խոսեմ, ոնց որ Աստված ներսիցս աղաղակի։ Ասեցի, լսի, երբ որ դու մտածում ես, որ այդ հարազատ անձնավորությունը ուղղակի մտնում է հողի մեջ, դա սարսափելի է, բայց դա ընդամենը մարմինն է, դա ինքը չի, որովհետև մարդը առաջին հերթին հոգի է, որ մարմին ունի եւ շունչ ունի։ Դու նրան չես ճանապարհում դեպի հող, դու նրան ճանապարհում ես դեպի երկինք։ Իհարկե այն մարդկանց մասին է խոսքը, ովքեր որ փրկվել են, ովքեր որ Հիսուս են ունեցել իրենց կյանքում, ովքեր որ Հիսուսին Տեր ու Փրկիչ են ընդունել, ապաշխարել են, ապրել են քրիստոնեավայել կյանքով։ Իրենց մասին է խոսքը։ Ու հասկացա, որ այս խոսքերը, երբ որ ես արձակեմ, մխիթարության զորությունը կմխրճվի նրանց սրտի մեջ։ Հասկացան, որ իրենք չեն կորցրել, այլ ուղղակի ճանապարհել են։ Ու այդ բաժանումը ժամանակավոր է։